Շնորհակալ։ Պարոն Դանիելյան, դուք կմոտենաք։ Ալյո։ Լսել նաև ձեր տեսակետը տարածված ձայնագրությունների վերաբերյալ։ Ես հարգելի լրագրող, ներողություն եմ խնդրում։ Մի փոքր, մի 2 մետր վերև երթևեկելի հատված, հա, հələ այս ուղղությամբ մի փոքր վերև։ Մի փոքր վերև բարձրացեք, երթևեկելի հատվածում է քաղաքացիները կանգնած։ Հա, պարոն Բաղրամյան։ Շնորհակալություն։ Պարոն Դանիելյան, ի վերջո ձայնագրությունները ինչի մասին էին, արդյոք մոնտաժված էր թե ոչ, որովհետև նման տեսակետներ էին հնչում այս ընթացքում եւ նաև սինխրոն քննչական կոմիտեին եւ նույնիսկ դրանից էլ առաջ իշխանական տարբեր խոսափողներ պարբերաբար անդրադառնում են միջադեպին, այն որակում ահաբեկչություն եւ այլն։ Խնդրում ձեր դիտարկումները։ Նախ ակնհայտ մոնտաժված տեսանյութ է, Ձայնագրություն։ Կներեք, ձայնագրություն է, բայց կարա եւ դրա, չգիտեմ, տեսանյութն էլ լինի, այսօր նորից եմ կրկնում, արհեստական ինտելեկտով ցանկացած տիպի եւ ձայնագրություն, ձայնի 100%-անոց նմանություն հնարավոր է անեն, դա որևէ մեկի համար գաղտնիք չէ։ Երկրորդը, Բագրատ Սրբազանին երկար տարիներ ճանաչում եմ, Բագրատ Սրբազանը երբեք զրույցների ընթացքում նման բառապաշարով հանդես չի գալիս։ Այդ ամբողջ բոլոր այն մարդիկ, որոնք որ շփվել են Սրբազան հոր հետ, միաբերան ասում են, որ մեր հետ էլ երբեք երբեք չի եղել նման բառապաշարով, այսինքն այդ մարդը նման բառապաշար չի օգտագործում։ Եվ ի վերջո այս մարդիկ այս ամիսների ընթացքում ինչ որ սկսվել է Տավուշը հանուն հայրենիքի շարժումը, որը վերածվեց սրբազան պայքարի, այս մարդիկ օրն ի բուն կեղծիք, լուտանք, սուտ, հերյուրանքներ են տարածում։ Նախ սկսեցին նրանից, որ սրբազան հայրը ունի իբր երկու երեխա, բանակից ազատել է, ես իմ Կրեմլից գումարներ ա եկել Տավուշի մարզում չենջերում ռուսական ռուբլու կուրսը, այնքան ռուբլի են մտցրել, որ ռուբլի կուրսը ընկել է, էլ ասեցին, որ ինչ որ երկրների ագենտ է։ Մենք փաստաթուղթ ենք ստացել ԱԱՑ-ից, որով որ ԱԱՑ-ն հերքել է այդ ամեն ինչը։ Այսինքն այս ամիսների ընթացքում այն կեղծիքը, որ արվել է սրբազան հոր նկատմամբ, այն ցեխը, այն լուտանքը, որ փորձել են կպցնել սրբազանին, չի կպել, տեսել են ոչ մի բան չի կպնում։ Այդ մարդը մաքուր մարդ է, հայրենասեր մարդ է, իր ամբողջ կյանքով, նվիրումով, իր իղձերով ու ցանկություններով հայ մարդու կողքը կանգնած մարդ է։ Ես տեսել եմ ոնց է այդ մարդը 44-օրյա պատերազմի ժամանակ եկել մեզ հետ խրամատում կանգնել, չի լինել, չի կարող այդքան տականք լինել։ Այս ամեն ինչը վերջանալու է մի օր։ Եվ այն մարդիկ, որոնք որ այս ամեն ինչին մաս են կազմելու, ես ասում եմ ձեզ նայելով, դուք բոլորդ պատասխան եք տալու։ Իրավապահ համակարգի գործեր կարողներ, դուք բոլորդ պատասխան եք տալու օրենքի առջև, ձեր խղճի առջև։ Ես կրկնում եմ, ես կրկնում եմ, նորից եմ կրկնում, հատուկ այն մարդկանց համար, որոնք որ այս ամբողջ օրվա ընթացքում այս կեղծը, կեղծիքը, այս լուտանքը, այս ստորությունները տարածում են, մի պահ իրենց հայելու առաջ նայեն, իրենք ինչ են արել այս երկրի պետության համար, ինչ ունեն արած այս երկրի պետության համար։ Այսօր հերոս որդի տված ծնողին են տանում։ Այս մարդիկ կարմիր գծեր չունեն։ Այս մարդիկ որևէ խղճի, բարոյականության զգացում անգամ չունեն։ Վաղուց են դատել, բայց շարունակում է այդ պրոցեսը ու ամենաստոր ձևերով։ Դատողներից մեկն էլ հենց այսօր կալանքի միջնորդությունը Ինչի մասին։ դատավոր Դե, Մասիս Մասիս Մելքոնյանը որտեղ ա եղել, մինչև դատավոր դառնալը որտեղ ա եղել։ Հանրապետություն կուսակցության անդամ էր, իսկ այսօր Հանրապետություն կուսակցության ղեկավարը այս փորձը, այսպես կոչված հեղաշրջման պլանը համեմատել է հոկտեմբերի 27-ի ՔՊԱ-ական կուսակցության անդամները ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ցուցակում թեկնածու եղողները, նույն այդ Հանրապետություն կուսակցության կարկառուն ներկայացուցիչ այսօր չաքուճը տվել են ձեռներն, ասել գնացեք ինչքան ընդդիմադիր կա դատեք, թողեք որ ադրբեջանցիներն ու թուրքերը բերեն այստեղ վերաբնակեցնեն, այս մարդիկ մեզ խանգարում են, ասում են խանգարում են այս մարդիկ մեզ Թուրանի ծրագրին, որը որ գնացել է եւ իր համաձայնությունն ա տվել, ամբողջ աշխարհի երեսին ասել է որ ես մեզ Թուրանի ծրագրի մի մաս եմ կազմում, ես եմ ասել։ Ո՞վ ա ասել այդ բաները, ո՞վ ա գնացել Էրդողանի մոտը ստորացել այդ ժպիտներով, որ հայ մարդկանց ոչնչացնում էին, Էթնիկ զտում, ցեղասպանություն էին իրականացնում Արցախում։ Ո՞վ է գնացել լայն բացած բերաններով ստորացել նրանց առաջ Էրդողանի գիրկը գրկելու նստել։ Այս մարդը հայտարարել է. «Մեծ Թուրանի ճանապարհին մենք կանգնած ենք ձեր կողքին»։ Բոսֆոր Դարդանելուց սկսած մինչև Ալթայի երկրամաս այդ ծրագիրը իրականացնելու ճանապարհին մենք ձեր դաշնակիցն ենք։ Եվ 300 000 ադրբեջանցիները, որոնք որ փորձում են գան եւ արևմտյան Ադրբեջան կոնցեպտը իրականացնել, հենց այս իշխանությունների թեթև ձեռամբ անելու։ Որևիցե մեկին չեն կարողանալու լռեցնել, ոչ մեկ իրանցից չի վախում, մենք պատվից ու հայրենիքից թանկ ոչ մի բան չունենք։ Եվ ինչ որ մեկը թվում է, թե էս ճղճիմ քայլերով կարա մեզ հետ պահի մեր ընթացքից, չարաչար սխալվում է։ Պարոն Դանիելյան, որ ասացիք, այսօր հնարավոր է ամեն ինչ մոնտաժել, դուք նկատի ունեք, որ ձայնը փոխված է, թե որոշակի հատվածներ մոնտաժեց եւ Ձայնն էլ կարան փոխեն, տեքստն էլ կարան փոխեն, մոնտաժ էլ կարան անեն։ Այսօր ցանկացած մարդու խոսակցության, անգամ ձեր հարցադրումը կարող են այնպես դարձնել, որ դուք, օրինակ, բռնության կոչ եք անում։ Ձեր հարց, որ դուք հարց եք տալիս, կարող են այնպես սարքել, որ դուք կոչ եք։ Հա, դե միտքը, լսեք, իրանցից ավելի մտքեր, վատ մտքեր ունեցող չկա։ Ձեզ թվում է, թե իրանք ինչ որ մտքեր են, ես ոչ մեկին ոչ մի միտք չունեմ տալու, ես բոլորին ընդամենը մեկ բան կարող եմ ասել։ Եթե դուք դեպքից հարց եք տալիս, ուրեմն թույլ տվեք նաև իմ պատասխանը։ Եթե իմ պատասխանը ձեզ չի գոհացնում, ձեր գործն է։ Բայց ես ուզում եմ ասել յուրաքանչյուր մարդու, որը որ հայտնվում է նրա նման իրավիճակում, հնարավոր է ամեն ինչ անել, ընդհուպ մինչև ձայնը ձայնը ուրեմն փոխելուց, այդ հատվածները կտրելուց, միացնելուց իրար, հարգելի Փայլակ ջան, եւ դրանով ամբողջ ուրեմն խոսակցության իմաստն ու բովանդակությունը շեղել այլ ուղղությամբ։ Նույն այդ զենքերը որ կան, այնքան տգետ ապիկար են, որ այդ զենքերը նկարում են, ու այդ զենքերի մոտ դրվում է ուրեմն վկայականը, որով որ այդ մարդ այդ զենքերի տերերն են։ Որսորդական զենք։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում մի հատ հարցում արեք։ Տեսեք, քանի մարդ կա, որ օրինական ունի որսորդական զենքի իրավունք։ Հազարավոր մարդիկ, տասնյակ հազարավոր մարդիկ ունեն որսորդական զենքի իրավունք։ Ո՞ւմ եք ինչ ասում, ո՞ւմ եք ինչ ուզում ապացուցել, որ ինչ ահաբեկիչներ են այս մարդիկ, կամ այն տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք որ իրենց աջակցություն են հայտնում սրբազան շարժումին, սրբազան հորը, այլ ուրեմն քաղբանտարկյալների, այլ կալանավորների, այդ մարդիկ այս երկրի համար ցավացող մարդիկ չեն, դուք եք ցավացողը, դուք եք, որ այդքան մարդու գլուխը կերաք, Արցախը հանձնեցիք, հիմա էլ ասում եք Սփյուռքը մեզ համար նշանակություն չունի, սեպ խրելով ամեն ինչի մեջ, թքելով ամեն ինչի մեջ, էլ ոչ սրբություն են ճանաչում, ոչ բան, եկեղեցուց ա խոսում, 300-ից ավել եկեղեցի, ինքնին ու կառուցողական Ալիևին ա նվեր տվել, մի հատ չի ասում խի ես մեր սրբավայրերը քանդել, սուրճ ա դնում կանչում, ինչա պետք է ժողովրդի, որ հասկանա, որ ում հետ գործ ունի։ Պարոն Դանիելյան, նայեք, այս ընթացքում նաև վերսիաներ էին տարածվում, թե ով է կարող էր ձայնագրությունները փոխանցել, տարբեր անուններ էին շրջանառում, դուք վարկածներ ունեք, ինչպես է հայտնվել իրավապահների ձեռքում ձայնագրությունները։ Նախ Սուրեն Պետրոսյանն էլ։ Նախ կրկնում եմ։ Հերքել է Սուրեն Նախ կրկնում եմ։ Ուրեմն պաշտպանն էլ ասեց, Սերգեյ Հարությունյանն էլ ասեց, որ մարդկանց անմեղության կանխավարկածը պետք չի խախտել։ Նախ նորից էլի Սիվիկի պադվալներում ծնվում են հոդվածներ, տեսանյութեր են, ես իմ չգիտեմ, ձայնագրություններ են, ես էլ որ երրորդ անգամ ա կեղծիք ու սուտ են բանանում, այդ ոնց ա լինում, որ ուրեմն մենք տեղյակ չենք լինում ու պարզվում ա, որ ինչ որ մի հրապարակում, որը որ հուշ գաղտնի ա, եւ պետք ա, որ Սիվիկի ձեռը ընկած չլինի, Սիվիկը հրապարակում ա, ոնց ա լինում այդ, ոնց ա լինում։ Այսինքն, պարզ չի, որ այս պլանը, այս ծրագիրը գծվել ա Նիկոլ Փաշինյանի եւ իշխող խունտայի կողմից։ Ինչու, ինչին են նախապատրաստվում։ Ես կրկնում եմ, այս մարդկանց այդ ծրագրերը ավելի քան պարզ են։ Մարդը մեկ օր առաջ կանչում էր ինչ որ բաներ էր, չէ՞, ուզում ցույց տա ինչ անի սեռաշեղված մարդը։ Այսինքն պատրաստվում է եկեղեցու դեմ աննախադեպ հարձակման։ Ասում է խմբեր ձևավորեք, բրոնեժիլետ, կասկա վերցրեք, եկեք հարձակվեք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի վրա։ Այսինքն բացում է Լույսը չբացված, 6-ին, առավոտը ժամը 6-ին մարդը գրառում է անում, օրվա մեջ 10 անգամ գրառում է անում։ Երկիր էս վիճակով, ճգնաժամի մեջ, 1000 հատ արհավիրք կա, էս մարդու մի բան է հետաքրքրում։ ով ում հետ է քնում, ով ում հետ է վեր կենում, ով ինչ սեռական կողմնորոշում ունի, այսինքն դուք պատկերացնում եք մարդը ինչքան պետք է անդարդ լինի, ինչքան պետք է պարապ լինի, որ օրը 15 հատ ստատուս գրի։ Ինքն էլ այդ 10 եկեղեցու հետևորդը Facebook-ում տեն ստատուսներ ա գրում։ Ասում ուզում եմ մաքրվի եկեղեցի։ Որ երբ ա դարել հետ բանի եկեղեցու հետևորդ։ Մի հատ պատարագի չենք տեսել, մի հատ հաղորդություն չի ստացել, մի հատ պահք չի պահել։ Աստված հեռու պահի նման հետևորդներից։ Աստված մի արասցե նման հետևորդներ ունենա, ուրեմն հայ առաքելական սուրբ եկեղեցին։ Դա աղանդավորներին բնորոշ վարվելակերպ է։ Եթե Նիկոլ Փաշինյանը հավատացյալ եք, համոզված եղեք, ԿՊ 99%-ը հիմի ծնկաչող աղոթք էին անում։ Այնինչ այդ մարդիկ ասում են մենք կապ չունենք հայ առաքելական սուրբ եկեղեցու հետ։ Բազմիցս են դրա մասին հայտարարել, ասել են մենք աթեիստ ենք, մենք կապ չունենք ու նման բառապաշարով դուք տեսեք ազգային ժողովում ինչ բառապաշար է օգտագործվում եկեղեցու նկատմամբ, սրբազան հայրերի նկատմամբ, առհասարակ եկեղեցի ինստիտուտի նկատմամբ։ Այս մարդը առանձին մարդկանց չի թիրախավորում, այս մարդը ինստիտուտն է թիրախավորում ու իր այդ սինխրոն գործում է Ալաշուքուր Փաշազադեն։ Ադրբեջանի հոգևոր հովիվը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը սինխրոն նույն բառապաշարով, նույն բովանդակության տեքստերով։ Նա ասում է, որ եկեղեցին խառնվում է քաղաքականությանը, Նիկոլը ժամը 6-ին ստատուս ա գրում, որ ասում է եկեղեցին զբաղվում է քաղաքականության։ Դրեք իր կողք, իրար կողքի մեկիկ նման, մեկիկ իրար տեքստերը համապատասխան։ Սա մեր հայրենակիցներին մտորելու տեղիք չի տալիս։ Ալաշուքուր Փաշազադեն ուրեմն հարցականի տակ է դնում Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի դերն ու հեղինակությունը, իրանք հարցականի տակ են դնում դրա դերն ու նշանակությունը։ Չուլանացման գործընթացի մասին է ասում, իրենց պատասխանատվության տակ կան հարյուրավոր եկեղեցիներ, որոնք որ պատկանում են մշակույթի վարչությանը, ԿԳՄՍ նախարարությանը։ Այդ եկեղեցիները մի հատ քարը քարի վրա չեն դրել։ Խոսում են ուրիշ բաների մասին։ Սա մաքուր քաղաքական գործ է, ծայրից ծայր կեղծիք է, ապատեղեկատվություն է, եւ ես կոչ եմ անում մեր հայրենակիցներին, չտրվեք այդ սադրանքներին։ Սա թուրք-ադրբեջանական ծրագրի մաս է կազմում, սիրելի հայրենակիցներ ջան։ Որևէ մի կեղծիքի չհավատաք, հավատացեք ձեր խղճին, բարոյականությանը, պաշտպանեք հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Բրավո։ Հաշվի առնելով, որ Նիկոլ Փաշինյանը գրառում էր կատարել Վեհարանը ազատելու հետ կապված խումբ ձևավորելու, տեսակետներ են հնչում, որ հենց այս խումբը ձևավորվել է եւ այս գործողությունները։ Դուք կիսում եք այդ տեսակետը, որ արդեն իսկ այս ձևով են իրենք ազատում Վեհարանը։ Խնդրեմ նայել կամերան։ Այսինքն այդ խումբը ձևավորվել է։ Այդ խումբը 2 օր առաջ ես իմացա, որ ինչ որ մարդկանցից խմբեր են կազմվել արդեն։ Իրենց պատգամավորը եթերի ժամանակ ասեց, որ ինչ որ մարդկանցից խմբեր են ստեղծվել։ Այ այդ խմբերին պետք է խորանալ, ինչ խմբեր են ստեղծվել, ինչ արշավ ա նախապատրաստվում, ինչ գործիքակազմ են կիրառելու։ Այդ ճանապարհին են մարդիկ, որոնք խոչընդոտ են հանդիսանալու, այդ մարդկանց ուզում արանքից հանել։ Եկեղեցին քանդել, թուրքերին ու ադրբեջանցիներին հրավիրել արևմտյան Ադրբեջան։ Վեհարանը ազատելու առաջին քայլեր։